Հովանաւորութեամբ ԼՕԽ-ի Շրջանային վարչութեան ու կազմակերպութեամբ ԼՕԽ-ի Շրջանային Առողջապահական Յանձնախումբին շահեկան Դասախօսութիւնը Դէմ ունեցաւ Աղբալեան-ՀՄԸՄ մարզամշակութային համալիրի Հրայր Մարուխեան սրահին մեջ ներկայութեամբ ԼՕԽ-ի Շրջանային վարչութեան անդամներուն եւ ԼՕԽ-ի հինգ մասնաճիւղերու Աղաւնի Փափազեան անի Արցախկայանը եւ Նահրի անդամներուն։ ԼՕԽ-ի կայլերքի օդնդաս ընդրուտենեն յետք Շաքէ Բարմաքսըզեան ԼՕԽ-ի Շրջանային Առողջապահական Յանձնախումբին անունով բարիկամուս մաղթեց ներդաներուն սեմքի ձերու մեջ ներկայացնելով օրվան միտը Թմրամոլութեանը։ Աբա օրվան տասախոս Լենա Արապողլեան շուրջ մեկ ժամ զեկուցեց Թմրամոլութեան ախտավարակ երևույթի մասին, անդրադառնալով անոր բաժաններուն, հետևանքներուն, նախանշաններուն և թարմանումի միջոցառումներուն։ Սահիկներու ցուցադրությամբ ներկայացուցած իր զեկույցի մեջ Արապողլեանը հայտնեց, թե Թմրամոլութեանը ընդհանրացող երևույթ է միացյալ նահանգներեն ետք նաև Լիբանանի ներծագայերգիներու մեջ։ Առաջին անգամ թմրացուցիչ կործածող համադրույք կսկա և անոր համար գգրտնե ու գթինե զանազան միջոցներում սայն անվալման ցերցկելու և ինսինք բնական սկալու համար ընդգծեց լացախոսը, անտվեց թմրացուցիչի կործածության ու թմրամոլության բաժարները, որոնք կսկսին նախ իբրև սոսկ հետաքրքրություն, աբաժամ անց և ետքը հարցերուն ուզում թմրելու ջիկ։ Բադանին կամ երբեսարդ է թմրացուցիչը հաճախակի օրեն կործածելով հետզհետե անիրաբան չի գվերածե, Արապողլեան ընդգծեց, որ նգարակրի գազմավորման համար հարգ է լսել ու կաչալերել ներզավագը, որպեսի անգիտնաթ է ինք արժեք ունի իր մոր գան հոր համար։ Տասախոսը նշեց, թե Թմրամոլի նգարակիրը գպոխվի, շուրով գզայրանա, աչքերում փիպերը գնտլայնին կամ գգծգվին, թյուրակրկիր գլա, ախորժակ չունենար կամ մոլնելու իր վիճակով մտանգող ու վախի մեջ գլա։ Արապողլեան գարտաց նաև այս գծով ճիշտ ու սխալ գարձիքներ, առաժեշտ ուղումներ գադարելով, ապա անբադասխանեց ներգաներու հարցումներում։